2022-ից 2025 թվականներին ծնված երրորդ երեխայի համար դրամական օգնություն պետական նպաստ նոր նախագիծ։ Նախագծով նախատեսվում է 2022-ից 2025 թվականներին ծնված երրորդ և հաջորդ երեխաների համար տրամադրվող դրամական աջակցությունը վերանվանել պետական նպաստի։ Այդ համատեքստում որոշման շրջանակներում ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցությամբ տրվում է ամսական 50 000 դրամի չափով աջակցություն, որը նշանակվում է, եթե երեխան ծնվել է 2022 թվականի հունվարի 1-ին կամ դրանից հետո, մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Որոշման երրորդ կետի երկրորդ ենթակետի շրջանակներում կատարված քննարկումների արդյունքում որոշվել է շարունակել ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցությամբ տրվող դրամական աջակցության տրամադրումը, սակայն որպես պետական նպաստ։ Այս համատեքստում պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին 2025 թվականի դեկտեմբերի 17-ի Հ 482 Ն օրենքով սահմանվել է երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի նպաստը։